Այժմ պատիվ ունեմ դաշինքի նախընտրական շտաբի ներկայացուցիչ Դավիթ Հարությունյանը սիրով կպատասխանի ձեր հարցերին։ Խնդրեմ, պարոն Հարությունյան։ Շնորհակալություն։ Նախ հարգելի գործընկերներ, որոնք գտնվում են սրահում, խնդրում եմ պահպանել լռություն։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ պահպանել լռություն։ Շնորհակալություն։ Նախ մինչ հարցերին պատասխանելը ես կուզենայի կարճ ձեզ ներկայացնել մեր խորհրդանիշը եւ մեր կարգախոսը։ Ինչպես տեսնում եք, մեր խորհրդանիշը հնգաթև աստղ է եւ թերևս ոչ բոլորը գիտեն, որ հնգաթև աստղը իրականում քրիստոնեության ամենաառաջին խորհրդանիշն էր։ Սակայն այն մեզ համար խորհրդանշում է նաեւ ծառայությունը հայրենիքին, մեր պատմական հիշողությունը, մեր հաղթանակները, մեր նախնիների սխրանքները, մարդկային երազանքը եւ բարձր որակը։ Ինչ վերաբերում է մեր կարգախոսին, այն եռաբաղադրիչ է, ուղիր մեջքդ, կպնենք գործին, որ ապրենք։ Ուղիր մեջքդ։ Մեզանում հետևողականորեն սերմանվել է հուսահատությունը։ Մեզ փորձում են զրկել հայ լինելու հպարտությունից։ Հայ ժողովուրդը պետք է վերականգնի եւ վերագտնի իր արժանապատվությունը եւ վեհությունը եւ պետք է կրկին հավատա իր սեփական ուժերին։ Կպնենք գործին։ Պետք է պատրաստ լինենք աշխատանքի եւ պայքարի միջոցով վերահաստատել սեփական հայրենիքում մեր ապրելու իրավունքը։ Սակայն դրա համար առաջնահերթ պետք է վերացվեն բոլոր բաժանարար գծերը հասարակությունում։ Միայն միասնական ջանքերի համադրմամբ պետք է անցնենք բոլոր ուղղություններով, հայրենիքը հզորացնելով, շենացնելով, ամրապնդելով եւ զարգացնելով։ Մենք ունենք փորձ եւ գիտելիք։ Ունենք ցանկություն մեր հայրենակիցների հետ միասին ամրապնդել հայրենիքը։ Եվ վերջապես, որ ապրենք։ Իրականությունը տագնապալից է, ռիսկերով լի, որոնք սպառնում են թե յուրաքանչյուր հային, թե մեր հավաքական գոյությանը եւ մեր հայրենիքին։ Բայց դարեր, հազարամյակներ մեր նախնիները պայքարել են, որպեսզի մենք կարողանանք այսօր ունենալ հայրենիք եւ ապրել որպես հայ։ Չի լինի հայրենիք, մենք չենք կարողանա ապրել որպես հայ։ Մենք զգում ենք մեր պատասխանատվությունը նրանց առջև, մենք վերանալու իրավունք չունենք, մենք իրավունք չունենք ընդհատելու մեր ժողովրդի փառապանծ պատմությունը։ Մենք դավանում ենք հայրենիքի հավիտենության սկզբունքին։ Մենք պետք է ապրենք եւ արարենք մեր հայրենիքում եւ պետք է ապրենք եւ մեզանով ապրեցնենք Հայաստանը եւ Արցախը։ Սրանք էին այն հիմնական մտքերը, որոնք պարփակված են այս 3 բաղադրիչներում։ Իսկ այժմ պատրաստ եմ պատասխանելու ձեր հարցին։ Մեկ անգամ եւս դահլիճում խնդրում եմ լռություն, հարգելի գործընկերներ, դուք խանգարում եք մեր աշխատանքին։ Եվ ես խնդրում եմ, որ եթե ինչ-որ մեկը չի լսում իմ հորդորը, խնդրում եմ միմյանց ուղղորդեք, որպեսզի լինի լռություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, անցնենք հարցերին։ Խնդրեմ, համեցեք բարձրախոսով խնդրում եմ։ Իզաբել Սահակյան, Փաստինֆո լրատվական, պարոն Հարությունյան, եթե այդուհանդերձ արտահերթ խորհրդանական ընտրություններ կայանան, հաջորդ խորհրդանում դուք Հայաստան դաշինքի հետ կոալիցիա կկազմեք, քննարկվել է այդ հարցը։ Մենք պատրաստ ենք կոալիցիա կազմել ցանկացած առողջ ուժերի հետ, որոնք հետապնդում են նույն նպատակը՝ անվտանգ դարձնել Հայաստանը եւ զարգացնել այն։ Ում հետ կկազմվի կոալիցիա կախված է անշուշտ ընտրությունների արդյունքից, այնուամենայնիվ պետք է նշեմ, որ մենք չունենք քաղաքական ամբիցիաներ վասն հայրենյաց։ Խնդրեմ, հարցեր։ Լիանա Թորոսյան, Թերթեյեմ, ձեր դաշինքի նախընտրական ցուցակն արդեն պատրաստ է, որովհետև մինչ այս միայն ցուցակի առաջին եւ երկրորդ համարների անունները գիտենք, ովքեր են ցուցակում մյուս ընդգրկվածները եւ ինչ սկզբունքով է կազմվել ցուցակը։ Ցուցակը կհրապարակվի շատ շուտով, այն կազմված է արդյունավետությունից ելնելով, բայց պետք է նշեմ ի սկզբանե,
որ երկու կուսակցությունները ունեն այնքան մեծ կադրային պոտենցիալ, որ մենք կարող ենք շատ հանգիստ կազմել 10 իրար չկրկնող ցուցակ։ Հարցեր, համեցեք։ Պարոն Հարությունյան, հայրենիք կուսակցությունը կամ հանրապետական կուսակցությունը ինչու չհամագործակցեցին Ռոբերտ Քոչարյանի հետ եւ նրա գլխավորած դաշինքի մաս չկազմեցին, այսօր եմ Թամարա Մուրադյան։ Մեր նպատակները նույնն են։ Ինչպես արդեն նշեցի, անվտանգ եւ զարգացող Հայաստան։ Մենք բոլորս գիտակցում ենք, որ միակ միջոցը նպատակին հասնելու դա այս ազգակործան իշխանությունների հեռացումն է։ Այնուամենայնիվ կան որոշակի մոտեցումներ, որոնք տարբերվում են, սա ամենևին չի նշանակում, որ մենք չենք համագործակցում, մենք համագործակցելու ենք, ուղղակի առաջարկել ենք ընտրողներին նաև այլընտրանք։ Այս պահին խնդիրը մեկն է՝ միասնական նպատակների համար, բայց տարբեր ճակատներով հասնել այս իշխանություններից ազատվելու։ Շնորհակալություն, այլ հարցեր, համեցեք։ Երկիր մեջ պարոն Հարությունյան, այսի քաղաքական ամբիցիաներ չունեք, արդյոք դա նաև վերաբերում է ՀԱԿ-ին, հնարավոր է, որ ձեր այս նախընտրական դաշինքին միանա նաև ՀԱԿ-ը։ Շնորհակալություն։ Ես արդեն նշեցի, որ առաջնահերթ խնդիրը այս պահին այս իշխանություններից ազատվելն է, ուստի մենք պատրաստ ենք համագործակցելու բոլոր համախոհ քաղաքական ուժերի հետ, ում հետ մենք տեսնում ենք, որ ունենք ընդհանուր մոտեցումներ նույն նպատակին հասնելու համար։ Մենք ոչինչ չենք բացառում։ Մենք միայն բացառում ենք աշխատանքը այն ուժերի հետ, որոնք կեղծ ընդդիմություն են, ստեղծված են իշխանության կողմից, որպեսզի փոշիացնեն ընդդիմության ձայները։ Շնորհակալություն, այլ հարցեր։ Առաջին ալիք Նորայր Շևեկյան, պարոն Հարությունյան, Արտուր Վանեցյանը ԱԱԾ տնօրեն եղած ժամանակ բազմիցս խոսել է հանրապետական կուսակցության գործիչների ունեցվածքի մասին, նշել, որ դրանք պետք է բացահայտվեն։ Հիմա դաշինք եք ընկնում ձեզ հետ, արդյոք հակասություն չեք տեսնում նրա այս գործողություններում եւ ինչպես եք գնահատում ձեր շանսերը արտահերթ ընտրություններում։ Վերջերս բացահայտված տեղեկատվությունը ապացուցեց, որ 3 տարի է, ինչ իրավապահ համակարգը անմիջականորեն ղեկավարվում է պետության ղեկին կանգնած մարդու աշխատակազմի կողմից։ Նախագահ Սերժ Սարգսյանը այսօր նշեց իր ելույթում, որ եւ ես ամբողջովին համամիտ եմ, որ պարոն Վանեցյանը առաջին փուլում իսկապես հավատացել է, որ նպատակները վեհ են, հավատացել է այն շրջանառվող կեղծ լուրերին, որոնք իրեն հրամցվում էին։ Սակայն շատ արագ հասկացել է, որ դրանք ընդամենը մեկ նպատակ են հետապնդում՝ ճնշել ընդդիմախոսներին։ Եվ կանգ է առել, ավելին, նա կոչ է արել դադարեցնել այդ մոտեցումը, այդ վերաբերմունքը հանրությանը, որովհետև հենց այդ վերաբերմունքն է, որ հանգեցրեց այն անդառնալի կորուստներին, որ մենք ունեցանք։ Ինչ վերաբերում է մեր շանսերին, մենք ձգտելու ենք առավելագույնին, ավելին մենք տեսնում ենք առաջոք, որ օր-օրի նվազում են իշխանությանը հավատացողների թիվը եւ մարդիկ սկսում են հասկանալ, որ նրանք վարում են ազգակործան քաղաքականություն։ Շնորհակալություն։ Հարցեր կան, հարգելի գործընկերներ։ Համեցեք։ Շնորհակալություն, Վահե Մակարյան, Հրապարակ օրաթերթ։ Պարոն Հարությունյան, նախ ինձ հետաքրքիր է հենց ձեզ հետ կապված, թե ինչու դուք այս դաշինքում հայտնվեցիք, եթե կարելի է այսպես ասել, իհարկե դուք ՀՀԿ անդամ եք եղել, ՀՀԿ-ի երկար ճանապարհ եք անցել, բայց հանրապետական կուսակցությունից շատերը այսօր ՀՀԿ-ի հետ չեն, մի մասը գուցե նաև օրինակ այլ դաշինքի աջակցում Ռոբերտ Քոչարյանի դաշինքին, դուք ինչպես եղավ, որ որոշվեց այս դաշինքով գնալ ճանապարհ անցնել հիմա այս փուլում եւ գլխավորել նախընտրական շտաբը եւ երկրորդը իհարկե ցանկալի էր որ Սերժ Սարգսյանը եւ Արտուր Վանեցյանը եւս լինեն պատասխանեն այս հարցին մենք տեսնում ենք Սյունիքում ինչ լարված իրավիճակ է եւ տեղեկություններ կան որ հնարավոր է ռազմական գործողություններ սկսվեն ամեն դեպքում պայթյունավտանգ է դուք չեք տեսնում ռիսկ որ հնարավոր է այդ իրավիճակով պայմանավորված չեղարկվեն ընտրությունները եւ այս ամենը ուղղակի ջուրը լցվի, օրինակ չգիտեմ, ռազմական դրություն հայտարարվի եւ առիթ լինի սա ընտրությունների չեղարկման։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։
Պատասխանում նախ առաջին հարցին, ես 2007 թվականից եմ Հանրապետական կուսակցության անդամ, իհարկե կուսակցությունը ունի մի քանի տասնամյակի պատմություն եւ տարիների ընթացքում կուսակցության անդամակցել են տարբեր տիպի մարդիկ, տարբեր սկզբունքների, տարբեր աշխարհայացքների տեր, սակայն տարիները անցել են, մի մասը լքել են կուսակցությունը, մի մասը հեռացվել են կուսակցությունից եւ անդամագրվել են նորերը։ Ես կարծում եմ խնդիրը, որը այսօր ծառացել է մեր հայրենիքի առջև, պահանջում է բոլորի ուժերի միավորում։ Եվ այդ ուժերի միավորման համատեքստում ես դիտարկում եմ իմ մասնակցությունը շտաբի աշխատանքներին, ես ոչ թե շտաբի պետ եմ, այլ շտաբի ներկայացուցիչ, շտաբը ղեկավարում են անմիջապես կուսակցության ղեկավարները։ Միաժամանակ նախապես ասեմ, որ չեմ լինելու ցուցակում, ոչ թե այն պատճառով, որ համարում եմ, որ անելիք չունեմ, բայց համարում եմ, որ պատգամավորական մանդատը չէ միակ հնարավորությունը իրականացնելու քաղաքական գործունեություն եւ աջակցելու երկրից։ Ինչ վերաբերում է հնարավոր ռազմական դրություն հայտարարելուն։ Նշեմ, որ Հանրապետական կուսակցությունը թերևս առաջինն էր, որ կտրականապես դեմ էր եւ պայքարում էր արտահերթ խորհրդարանական ընտրություններ անցկացնելու դեմ։ Մենք համարում էինք, որ այս ընտրությունների անցկացնելը ի վերջո կարող է հանգեցնել շատ ավելի լուրջ ճգնաժամային իրավիճակների եւ համարում էինք, որ հայ ժողովրդի համար խարան է, որ պարտված իշխանությունը պետք է հեռացվի ընտրությունների միջոցով։ Այնուամենայնիվ, մենք ունենք ինչ ունենք, նշանակված են արտահերթ ընտրություններ, ինչ վերաբերում է աշխատանքը ջուրը գցելուն, ոչ մի աշխատանքը ջուրը չի նետվում։ Այն, ինչ մենք անում ենք հիմա, մշակում ենք լուրջ ծրագրեր, իրական ծրագրեր, որոնք թույլ են տալու զարգացնել երկիրը։ Հեշտ է խոսել երկրի զարգացումից։ Դժվար է մշակել այն քայլերի հաջորդականությունը, որոնք հանգեցնելու են արդյունքի։ Մենք հիմա զբաղված ենք հենց դրանով։ Պարոն Հարությունյան, ռեպլիկով էլ ուղղակի, ես չեմ ուզում ոչ պոզիտիվ լինեմ, հիմա Ռոբերտ Քոչարյանի նման ինձ էլի մեղադրեք պեսիմիստական բաների մեջ, բայց ռեալ նայենք էլի, եթե թուրքը ամեն օր մենք զարթում տեսնում ենք, որ եւս մեկ գյուղ եւ եւս մեկ սար առաջ է եկել եւ փաստացի նրանց դեմը առնող չկա։ Հիմա այս տեմպերը, որ շարունակվի, գուցե հունիսի 10-ին թուրքը կանգնած լինի Մելիք Ադամյանի կամ Պռոշյանի ձեր գրասենյակների դիմաց, կամ ասենք 20 նոյեմբեր սուրճ խմելու լինի ինչ-որ մեկի գրասենյակում։ Հիմա դուք այս իրավիճակում ինչ եք անելու։ Նման սցենարներին դուք պատրաստ եք։ Նշեմ, որ մենք պատրաստ ենք ցանկացած սցենարի, միշտ եղել ենք եւ ըստ անհրաժեշտության վերցրել ենք զենքը նաեւ մեր ձեռքը։ Դուք գիտեք, որ մեր կուսակցության անգամ գործադիր մարմնի շատ անդամներ եղել են ռազմաճակատում։ Դուք գիտեք, որ հայրենի կուսակցության ղեկավարը իր թիմով եղել է ռազմաճակատում եւ եթե ռազմական գործողություններ լինեն, մենք չենք վարանի մեկ անգամ եւս զենքը վերցնելու մեր ձեռքը։ Շնորհակալություն, հարցեր։ Համեցեք։ Սաթենիկ Հայրապետյան, Ազատություն ռադիոկայան։ Պարոն Հարությունյան, ստեղծված իրավիճակը սահմանին արդյոք չի խոսում այն մասին, որ Լևոն Տեր-Պետրոսյանի առաջարկը միասին ընտրություններին գնալու անհրաժեշտություններ եւ կարող է հարցին լուծում տալ։ Շնորհակալություն։ Մեկ անգամ եւս կուզենայի նշել, որ այն, որ ընդդիմադիր ուժերը գնում են տարբեր ճակատներով պայքարի, ամենևին չի նշանակում ուժերի փոշիացում։ Ավելին, ես վստահ եմ, որ այս մոտեցումը շատ ավելի ճիշտ է։ Երրորդ նախագահի գրասենյակը մանրամասն արձագանքել է Լևոն Տեր-Պետրոսյանի առաջարկությանը, որը շատ գեղեցիկ է անշուշտ հնչում, սակայն ռեալ պոլիտիկի տեսանկյունից այս մոտեցումը շատ ավելի արդյունավետ է։ Մենք ուղղակի կուզենայինք, որ բոլոր այն ուժերը, որոնք եւս համարում են այս իշխանություններին ազգակործան, չսահմանափակվեն միմիայն հայտարարություններով, այլ անցնեն գործի։ Շնորհակալություն։ Կան այլ հարցեր։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ներողություն, հարց, պարոն Հարությունյան, իմ հարցի շարունակությունը, ասացիք, որ կեղծ ընդդիմադիրների հետ եք միայն բացառում ձեր համագործակցությունը, կասեք, որոնք են այդ ուժերը։ Ես չեմ թվարկի, կարծում եմ, որ ընտրությունների նախաշեմին բոլորը առաջոք կհամոզվեն, թե ովքեր են կեղծ ընդդիմադիրները։ Իսկ եթե չհամոզվեն, ապա մենք դա կբացահայտենք անշուշտ։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, շնորհակալություն, պարոն Հարությունյան։ Ցտեսություն։
Thank you.